Պարոն Պետրոսյան, խոսենք երկրի թիմի քննքի մասին, ամուսնալի շահագործման մասին։ Ինչպես գիտեք, ժողովուրդը այդպես էլ չի համակերպվում երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն կարծիքին, որ հանքը պետք է շահագործվի։ Դուք ձեր դիրքորոշումը ինչպիսին է ցածում։ Ես անձամբ ես վտանգներ զգում եմ, ես ավելի հակված եմ կարծելու, որ իրոք վտանգները առկա են։ Իմ համոզում այդպիսին է, և ես գտնում եմ, որ ճիշտ կլինի, որ ուրիշ ճանապարհներ գտնում դանկի շահագործումը կասեցնելու առումով։ Ասեմ ինչու, ինչու եմ այդ կարծիքին։ Բոլոր վստահելի մարդիկ, ում որ ճանաչում եմ, ասենք, որոնք էկոլոգիայի հարցերով են զբաղվում, հենց հատկապես ջերմոկցիները, նրանք այն ժամանակ են, երբ որ այս հարցը հարցարձվում էր դեռ վաղուց, նրանք այն ժամանակ էլ իրենց բողոքի ձայնը բարձրացնում էին։ Բայց ինչպես միշտ եղել է, ինչ որ մի զանգվածի կարողացել են շահագրգռել, հա, ասեն ինգյուրի իրանց այգիները վաճառել են։ Ես երեկ իմացա, որ երկու գյուղական ընտանիք կարողացել են $30,000 ամեն մեկը ծիրան վաճառել։ Այն դեպքում, երբ որ նրանց հարևանները իրենց հողերը օտարել են ամուսարի այդ Լիդյանին, հա, հիմա տեսեք, մի մասի կարողացել են շահագրգռել, ինչպես եւ եղել է ընտրությունների միշտ, հա, մարդ կար, ոչ մի գնով չես կարող օտարել արշանապատվությունը գնել կամ խաթարել, մի մասը կա, որ թկած ունի ամեն ինչի վրա, ինքը անգամ չի զգում, որ ինքը իր հայրենիքում է, մի ոտը ստեղ, մի ոտը անդեղ, նրանք կաշառվում են և հողերը օտարել են։ Այսինքն, այս խնդիրը վաղուց է գալիս, իսկ որ վտանգը առկա է, արդեն հենց թեկուզ այդ շինարարական պրոցեսների ընթացքում արդեն ջերմոկցիների և այդ համայնքների, այդ կողքի համայնքների գտնված գյուղից էր այդ ծիրան վաճառումը, հիշեցի, նրանք արդեն այդ պայթեցումների, այդ շինարարական աշխատանքների փոշին արդեն ջերմոկում զգացել են, դրա համար ավելի ակտիվացել են։ Ճիշտ է, շահարկում են, թե ովքեր են կանգնած այդ պահապանների թիկունքում, դրանք որ չեն աշխատում, ոնց են ապրում, ես էլ այլ հարց կտամ, իսկ արդյոք հետաքրքիր է, թե ոնց են ապրում են 30% աղքատության, անգամ աղքատության շեմին չհասած չքավորները, նրանք ոնց են ապրում, այդ 5,000, 7,000, 10,000 դրամով, ուզում ասեմ, դա էլ ճիշտ չի, շահարկին է, որ ոնց են ապրում, մարդիկ ֆոկուսը ոնց են ապրում, ֆոկուսը, չեն ապրում, գոյատևում են։ Դուք լուծում ինչպիսին եք առաջարկում։ Եվ ես կարծում եմ, որ պարզից է պարզ է, որ առանց կոռուպցիոն սխեմաների հնարավոր չէ լիցենզիան ձեռք բերել, սա համար մեկը, սա ակսիոմա է։ Կոռուպցիոն սխեմա կա այդտեղ, հիմա չգիտեմ, այդպես ձեռքա բերվել, այդպես շարունակվել է, հա, և այդպես եկել հասել է մինչև այսօր էր, և այս մարդկանց համար խնդիրը, հիմա եթե ընդամենը ոստիկաններին վստահվում է, որ նման հարցը, նման բարդության, անգամ ինտելեկտուալ հարցը ոստիկանների մակարդակին դնելու, որ իբր թե ընդեղ բանը ինչ է, կա այսպես պրոբլեմ եվալի, արդեն դրանց վրա դնելը ծիծաղելի էր, բոլորս էլ նույն երկրի մեջ ենք, շատ լավ գիտենք, բոլորի, այսպես ասաց, մտածելա կերպը, աշխատելա ոճը, եվ այլ, այսինքն, ուզում եմ հասկանամ, ինչու օրինակի համար մեր բնապահպաններին անտեսում են, ինչ որ փաստաթղթերին ավետարանի տեղ վստահում, հա, ես այդ ճանապարհով չեմ գնա և խորհուրդ կտամ, իրենք բռնեն այդ գործի գլխից, թե ոնց ա եղել, հանքի շահագործման ինչ-որ կամ, չգիտեմ, հետազոտման լիցենզիա են տալիս, ընդամենը
մի բնակարանում գրանցված ինչ-որ հիմնարկի, հա, կազմակերպության, հետո դա վերահաստատում են, վերահաստատում են, ինչ-որ ժամանակներով սենց գարս, այսքան, եթե կա կամքը, բավականին շատ նյութեր կա, որոնք բարձրացնելուց և ապացուցելուց հետո կարելի է հանքի շահագործումը կասեցնել։ Ես կարծում եմ պետք է կասեցվի, որովհետև մենք հումք արտահանելով երկիր չենք դառնալու։ Մենք հումք արտահանելով կորցնում ենք բնություն, կորցնում ենք արժանապատվություն և զարգացման մեր հնարավորությունները պակասում են։ Մենք պետք է այն տրամաբանության գնանք։ Անգամ առաջնահերթ պետք է բարձացվի մյուս գործող հանքերի, չեմ ասում հենց հիմա դուրս գալու, մյուս գործող հանքերի անվտանգության մակարդակը, էկոլոգիական պատասխանատվություն, բավականին շատ բան կա, անխնայի այս ամեն ինչը արվել, որովհետև դա իրենց երկիրը չի, իրենք վերցնում են, տանում են, հետո թողում գնում են, հիմա հարց է առաջանում, Լիդիանը 10 տարում իր գործը որ արեց գնաց, քանի 100 տարի է պետք, որ բնությունը ինքնավերականգնվի և արդյոք այդ շրջակա միջավայրի բնակչությունը կպահպանվի ընդեղ, թե հայրենազուրկ կլինեն, այսպիսի հարցեր կա, ես անձամբ գիտակցելով ինչքան բարդ է կառավարության համար այս վճիռը կայացնել, ես ամեն դեպքում կգնայի ժողովրդի կամքով, ես ողջունեի ժողովրդի որոշումը ու փակ ասում, որ ժողովրդը արդեն գիտակցում է, որ ինքը պետք է իր հարցերը լուծի, նա կանխազգում է, հավաքական նրանց միտքը կանխազգում է վտանգը։ Խոսում եմ Իրենավոր Դելարնի կորցնելու մասին և կարծես թե սա է պահում կառավարությունը, որպեսզի ժողովրդի կամքով չբնեսրա մասին, ինչ ասեք։ Ու գիտեք ինչ, ամեն ինչը փողով չափելով չի, փողը չի գլխավոր այս կյանքում, երբ որ դու այլ բանի ես, այլ ուղղությամբ ես մտածում և օրիգինալ ես մտածում և ավելի խելացի ես լինում, շատ ավելի հետարքիր բաներ է ստեղծում և այդ փողը քո հետևից վազելով գալիս է, այդպես է, մտքի վրա պետք է շեշտը դնել, ստեղծագործական ուղեղի վրա պետք է դնել, մեր ազգի այդ պոտենցիալը պետք է գեներացնել, փողը ինքն իրան կգա, ժողովրդը կան իր բան, բայց պետք չի հերթական ծանր մետաղական հանքը բացել, որը աղտոտելու է, մանավատ ասում եմ մեր ջրային ռեսուրսների հետ կենտրոնում, հա, վտանք, այսքան վտանք կա, ես զգում եմ, որ կա, այսքան ամենա անփորձ աչքով էլ երևում է, որ այդ մասում ոնց է լինի վտանք լինելու է, ուրեմն դրա դեմ պետք է լինի, անկախ նրանից կորոշե, ժողովրդին որոշումը կայացրել է, և կարծում եմ պարկասը, որ կայացրել է։ Եվ ես ապսոսում եմ, որ ես երեկ չեմ էրել ասենք էտ ժողովրդի էտ, որ ահավոր զբաղված եմ էրել, բայդ ես նրանց սատարում եմ։ Պան Պետրոսյան, խոսենք նաև Ռոբերտ Քոչյանի դատական գործընթացի մասին, հիմա գործը քննվում է Շենգավիթի իրավասության, Թանուրյան իրավասության դատարանում, ձեր կարծիքով գործընթացն առհասարակ ինչպես է գնահատում գործընթացը։ Գործընթացը ես գնահատում եմ ադվոկատների մուկնուկատու խաղի շրջանակներում, այսինքն մինչև հիմա գործ որպես այդպեսին չի եղել, եղելա զուտ իրավունք կա կալանավորելու, թե չկա, այսքան ժամանակ զուտ էդ հասնա արձարձվել և բուն նյութին նրջել էլ մոտեցեր և նույն բանն է, ես կարծում եմ բավականին զանգվածների քաջալերել են, որպես ձայն բարձրացնեն և թեժար աշուն ասացը, որցում են հենց այդ ձևերով տեժասնել։ Նույն կաղաքական հետապնդում տեսնում եք անտա։ Կաղաքական հետապնդում, բացահայտ։ Հոսում եմ դրա
սարսափելի չարագործություններ են արել մեր երկրի նկատմամբ։ Ես կուզեի քաղաքական հետապնդում լիներ, ես կուզեի, որ հեղափոխության պահանջով լիներ քաղաքական որոշումներ շատ-շատ հարցերում, տնտեսական եւ այ դրանից հետո նոր ասեն, այ այսուհետ մենք արդեն օրենքի տարով եւ ոգով պետք է առաջնորդվենք, ոչ թե անհավասար պայմաններում այսօր բանսարքած դրոշ սարքած, թե մենք օրենքից չենք շեղվելու։ Որ օրենքից ձեր ցավը, ինչ է նշանակում։ Մինչև մեզ արդեն շեղվել են բացարձակ եւ շատ մեծ մասշտաբների են շեղվել, եւ հիմա հավասար պայմաններում ինչի պետք է մենք օրենքի առաջ պատասխան տանք հիմա։ Ես դեմ եմ դրան, պետք է ամեն ինչի գնահատականը տրվի, կամ ոնց որ ասած համաձայնության, այսուհետ լինելու այսպես, հա, այդ ժամանակ իհարկե այս պայմաններում չի կարող, չի կարող մարդը, որը խաբերության թալանով եկել ասել է միլիարդի եւ շարունակում է իր բիզնես շրջանառությունը, մենք լավ գիտենք, որ բենզինը նույն մարդիկ են բերում, գազը նույն բիզնեսն է, ոչինչ չի փոխվել այդ առումով։ Ես ոնց կարող եմ պարտաճանաչ քաղաքացիս, ոնց կարող եմ նրանց հետ մրցակցել թեկուս տնտեսական ոլորտում, ոնց, անհնար է։ Նրանց թալանացի ծանը կշիռ մասը պետք է պետականացվի եւ ուղղորդվի պետության զարգացմանը։ Ես դրանից հետո օրենքի տարեմ, ես եմ երկտուն կտամ, հիմա չեք դեմը։